Երևանի այն հատվածներում, որտեղ անցնելու է Միլոշ Զեմանը, բարձրացված է Չեխիայի դրոշը առաջին անգամ։ Միլոշ Զեմանը Չեխիայի առաջին նախագահն է, որ գալիս է Հայաստան, ընդ որում ամենաբարձր մակարդակի պետականացով։ Ցեղասպանությունն առայժմ չճանաչած երկրի նախագահի օրակարգում առաջինը ծիծեռնակաբերդն է։ Չեխիայի երրորդ նախագահի դիրքորոշումը հայերի ցեղասպանության հարցում հստակ է, ասաց գենոցիդ 2 տարի առաջ, վերահաստատեց այստեղ գալուց առաջ, ռոպեներ անց կկրկնի հենց հուշահամալիրում, կասի մի քանի անգամ։ Հանասուներկու տարեկան Միլոշ Զեմանը դժվարությամբ է տեղաշարժվում ձեռնափայտով, բայց ծրագրի մեջ ոչ մի շտրիխ չփոխեց, որ իր երկրի օրհներքը հնչի անմար կրակի մոտ։ Այսպիսով Զեմանը դառնում է Չեխիայի առաջին նախագահը, որը գլուխ է խոնարում ցեղասպանության զոհերի հիշատակին։ Չեխիայի նախագահի այցի համար թանգարանում ցուցադրություն է բացվել Ֆրանց Վերֆելի գրքերով, ձեռագրերով, նկարներով։ Ավստրիացի գրողը Պրահայում է ծնվել։ Այստեղ Միլոշ Զեմանի շրջայցը զրույցի ոճով էր, Հայկ Դեմոյանը պատմում էր նախագահը լրացնում։ Միլոշ Զեմանը ասելիքը հատուկ էր այնպես ձևակերպում, որ ասի գենոցիդ, հուշամատյանում նույնպես գրեց խորին հարգանքով ցեղասպանության զոհերի հիշատակին։ Թանգարանը հենց Պրահայում ծնված Վերֆելի պատկերով ոսկե հուշամեդալ հանձնեց Զեմանին։ Տեղում պարզվեց, ընտրությունը ճիշտ է։ Հենց այս ուղղությամբ էր Չեխիայի նախագահը որոշել հարստացնել գիտելիքը։ Ես Վերֆել շատ եմ կարդացել, բայց իմ սխալն է, որ նրա ոչ մի նկար չեմ տեսել։ Հիմա դուք լրացնում եք իմ գիտելիքները։ Так сказать, дополнили мои знания. Спасибо большое. Ցեղասպանությունը ճանաչած վերջին երկրներից Ավստրիայի նախագահի Եղևնու կողքին է հայտնվում նոր ցուցանակ։ Եղևնին տնկել է Չեխիայի նախագահը։ Միլոշ Զեմանը խնդրեց թարգմանել ցուցանակի գրությունն ու գոհ մնաց։ Գրված է ցեղասպանության զոհերի հիշատակին, ցեղասպանություն բառը կամ։ Ծիծեռնակաբերդից Բաղրամյան 26, Սերժ Սարգսյանը, ինչպես ինքն է ասում, իր լավ գործընկերոջը սպասում է Բաքու։ Հարաբերությունների ջերմությունը հանդիպման առաջին վարկյանից զգացվեց, Միլոշ Զեմանի ձեռքսեղմումը 2 ձեռքով է։ Բարձր մակարդակի բանակցությունները մոտ 2 ժամ տևեցին։ Երկկողմ տարածաշրջանային ու միջազգային օրակարգ։ Քննարկեցին ամեն ինչ, արձանագրեցին տեսակետները, հիմնականում համընկնում են, ու ստորագրեցին երկկողմ հարաբերությունների հուշագիր։ Հայ-չեխական քննարկումներում գլխավոր շեշտադրումները մի քանիսն են։ Սերժ Սարգսյանն առանձնացնում է Հայաստան-Եվրամիություն համագործակցությունը, դրան աջակցող Չեխիային անվանում կայուն ու վստահելի գործընկեր Եվրոպայում։ Համագործակցությունը ամենաբարձր մակարդակի վրա է, քան երբևէ եղել է։ Նախագահ Սարգսյանը խոսքի մեծ մասը հատկացրեց Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը, Չեխիայի մոտեցումը համահունչ է Եվրամիության դիրքորոշմանը, աջակցում է Մինսկի խմբի ջանքերին։ Դրա համար Սերժ Սարգսյանը գործընկերոջը հատուկ շնորհակալություն է ասում։ Առանձնազրույցում մանրամասն խոսել են Վիեննայի մայիսյան պայմանավորվածությունների մասին։ Դրանց իրագործումը Սերժ Սարգսյանը նվազագույն շեմ է համարում, որը ճանապարհ կհարթի դեպի արդյունավետ բանակցություն։ Բայց Սերժ Սարգսյանը ուշադրություն է հրավիրում Ալիևի վերջին օրերի անհավասարակշիռ վարքագծի վրա։ Շեշտում է, դրա նշանները Վիեննայում կարծես թե չկային։ Աշխարհի ադրբեջանցիների 4-րդ համաժողով անունը կրող միջոցառման ժամանակ հնչեցրած նրա ելույթը Հայաստան պետության մասին ցինիկ որակումներով, անձնական վիրավորանքներով երկրի նախագահի հանդեպ, ում հետ միջալոց օրեր անց ինքը պատրաստվում է հարցեր քննարկել, պատմությունը զավեշտի վերածած ինչ որ մտքերով ոչ ադեկվատության հստակում ընկալում ձևավորեց։ Ես հույս ունեմ, որ սա ժամանակավոր ինչ որ մի խնդիր է, տղայություն է, և սա արագ կանցնի, քանի որ լրջորեն աշխատելու պարտավորություն ունենք մենք առաջիկայի համար։
Եվ հույս ունեմ, որ սա Վեննայի պայմանավորվածությունները վիժելուն միտված, գիտակցված վարքագից չէ։ Այսպիսով Սերժ Սարգսյանը բացահայտում է Ալիևի հետ նոր հանդիպման հնարավոր ժամկետը։ Օրեր անց Միլոշ Զեմանն էլ առաջարկեց օգտագործել Պրահայի հնարավորությունները։ Հայաստանի ու Ադրբեջանի նախագահներին առաջարկում է իր երկրում հանդիպել։ Զեմանը հիշեցնում է Ֆրանսիայի ու Գերմանիայի օրինակը։ Ֆրանսիան ու Գերմանիան տարիներ շարունակ պատերազմում էին, հետո երկուսն էլ վերջ տվեցին պատերազմին։ Հայաստանի ու Ադրբեջանի նախագահները կարող են հետևել այդ օրինակին ու խաղաղություն կնքել։ Այդ հանդիպումները կարող են Չեխիայում կայանալ։ Խոսելով Բունդեսթագի պատմական որոշման մասին, Սերժ Սարգսյանը ընդգծում է. «Դա ևս մեկ փաստ է, որ պատմությունը կեղծելով, ժխտելով ու սպառնալով հնարավոր չէ կասեցնել ճանաչման գործընթացը»։ Գործընկերոջ միտքը Միլոշ Զեմանը շարունակեց, թվարկելով, թե Եվրամիության և այդ կառույցից դուրս, քանի երկիրը ճանաչել ցեղասպանությունը, և հայտարարեց. «Կդիմի Չեխիայի խորհրդարանին ու կառավարությանը, որ հետևեն Գերմանիայի օրինակին»։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, Ալբերտ Գալստյան, Ժամադրատվական։